Մայր, մի հատիկ այս բարի մեջ, կա մի աշխարհ չքնաղ ու պերջ, կա մի աշխարհ զարմանալի այս աշխարից ավելի մեծ, ուր ծաղիկներ կան քնքշագին ավելի շատ, քան աշխարում, կան ճպեղված գանձեր անգին, սեր օվկյաններ խորն ու անհուն, կան խնդության գետեր վարար, որ հորդում են հավերժաբար, կան և թախծի հսկա լեռներ, անգամ վշտի հսկա սարեր ավելի շատ, քան աշխարում, և ես հաճախ միտք եմ անում, թե նա փոքրիկ իր սրտի մեջ այս ամենը ոնց է տանում. Մայր, աշխարում այս բովանդակ չկա քեզնից անուշ ու թանկ, դու ամենից մեծ վշտարար, անդավաճան ու անկաշար, որ տալիս է շրայլորեն այն ամենը, ինչ որ ունես քո գանձերում, գոհ ես մնում, երբ փոխարեն մի ժպիտ են վարձատրում. Մայր, սրբություն ամենասուրբ, մայր, նրբություն ամենանուրբ, դու հողեղեն, դու հրեղեն, դու լուսեղեն ու անգին գանց, դու մեր կողքին ապրող աստված, չեմ հասկանում, թե քեզ թողած մարդի ինչու է նայել վերև ու վերևում փնտրել աստված և կուրորեն պաշտել նրան, երբ միայն քեզ պետք է պաշտել, ով տքնություն ու վեհություն, դու հավերժող անմահություն, դու հայրենիք, դու տեղ, դու տում, դու խտացած համբերություն։